Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է, ՀԲՄ նախագահը կոչարել ԱՄՆ-ին հսնել Ադրբեջանում ապօրինաբար կալանավորված արցախաբանդարկյալների ազատ արձակմանը, սեպտեմբերի 2-ին Կիրանցի աշակերտներին քինանեն թեզա սամանից 40 մետր հեռավորությամբ շկոլ ծնողների մի մասը անվտանգության հետի մտահոգված է, Թարիկ Զիայքին ջահազան 15 թիվ լիջեո հայերը, Արեմության Հայաստանը խոխել քլուսանկարիչ Յուսուֆ Քաշմի անգամից 7 միլիոն դիտո ցանկ 44-օրյա պատերազմի Հայաստանում կատարվողի մասին վերհայերեն երգեցի Անահիտ Բոյաջյան, Բաքուն Արգելալա Յուրյան պատվիրակության դեմ քվեարկած ԵԽԽՎ պատգամավորների մոտ գործել Յուրյան տարածք։ Ներկայացվելու է Անտոնի Բալետը նվիրված Կոմիտաս վարդապետին 155-ամյակին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերս Սեդրակյանը դիմала ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենին Ադրբեջանում ապօրինի պահվող հայ բանտարկյալների ու մասնավորապես Արցախի հանրապետության նախկին ղեկավարության ազատ արձակմանը հսնելի կոչով ՀԲՄ կայքում հրապարակած հյուրանամակումը կազմակերպության ղեկավարը հիշեցրала Էնթոնի Բլինքենին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին ուղղված հյուրանիս կոչը պահպանել միջազգային ու մարդու իրավունքների հյուրան պարտավորությունն ու հնարավորին շուտ ազատ արձակել սաղ անարդարացիորեն կալանավորվածներին Բաքվում կայանալի COP29-ի կլիմայական համաժողովի առաջ ես խոսում ՀԲՄ-ի ՄԽԼ ու բազմազան անդամների անունից ցեղ աշխարհում, բայց հատկապես ԱՄՆ-ի բասում վերմունք ավելի ու ավելի անհանգստանում ու ծեր խոսքերը ուշադրության արժանացած չն շարունակելու են անտեսվել։ Կարևոր է նշել, վերմունք որևէ լուր չենք լսել հայ բանտարկյալների մոտալուտ ազատ արձակման մասին, այդվում Արցախա կառավարության նախկին 8 անդամների վերձերփակավան հիբը անցած սեպտեմբերին ադրբեջանական զինուժի հարձակման ետը փորձան ավելի քան 120 000 հայերին հետ միասին լքին երկիրը։ Մեր օրում ձերփակալվան հանրապետության երեք նախկին նախագահն Արայք Հարությունյան, Բակոս Ակեն, Արկադի Ղուկասյան, ինչպես նաև այլ նախկին պաշտոնյանն է, Դավիթ Բաբայանը, Լևոն Մնացականյանը, Դավիթ Իշխանյանը, Դավիթ Մանուկյանը։ Ու սա բացի նախկին պետնախար ՀԲՄ վարչության նախկին անդամ, ինչպես նաև Հայաստանի միջազգային մարդասիրական նպատակներին հետի շատ բներած առաջատար բարյա Ռուբեն Վարդանյանի հյուրանամակում գծալա Պերս Սեդրակյանը, Արմենիան Հայաստան ազգային խորհրդի միանումը նախագահ Պերս Սեդրակյանին սաղ հայ բանտարկյալների ազատ արձակման մոտեցումներին։ Սեպտեմբերի 2-ին Կիրանցի աշակերտներին քինանեն թեզա սահմանից մոտ 40 մետր հեռավորությամբ երանշ գտնվող շկոլ թեման անդրադարձալ Տավուշի լրագով Ոսկան Սարգսյանը ինքնակերպել Կիրանցի հիմնական շկոլի տնօրեն Վոլոդիա Բաբյանը, հայտնաբերել չեն շկոլի շինարարության աշխատանքները մոտենում են ավարտին, շենքի ներքին հարդարման գործերը ավարտվան ընթանում, արտաքին հարդարման գործերը շկոլի տնօրենը հույսահատնալ վեր սեպտեմբերի 2-ին Կիրանցի չենի աշակերտներին հաճախելուն թեզա ձևված սահմանից ճանապարհով պատով բաժանվող սահմանից մոտ 40 մետր հեռավորությամբ գտնվող շկոլը։ Բաբյանը ասել աշակերտների ծնողները մի մասը շկոլի անվտանգության առումով մտահոգություն ունին, հավելալով, վեր շկոլի նախկին շենքը վթարային է։ Նրան հարցին Կիրանցի դպրոցի միջնակարգի կարգավիճակ տալի մասին տնօրեն ասել ավեր տրայդի պիտի ինի ԿԿՄՍ նախարի հրամանահայր տեղանոց նորակառույց շկոլումը թեզա ուսումնական տարում հաճախելու է Կիրանցի գյուղի 38 աշակերտ։ Թարիկ Զիայքին 2010 թվականի Իլիթ Հիշիմ հրատարակությունն լույս տեսած հիշողությունից Լիջեից մինչև Փարիզ խորագրավ գրքում ներառված է նաև Լիջեի ու Դիարբեքիրի հայրը 1915 թվականի դրանից հետո տեղ ունեցած իրադարձությունների վերաբերյալ կարևոր վկայությունը։ 1965 թվականի ընտրվալա Դիարբեքիրի պատգամավոր Թուրքիայի աշխատավորական կուսակցությունից իլալա նաև Թուրքիայի բժշկական ասոցիացիայի բարձրագույն պատվող խորհրդի անդամ։ Ինքը մեղադրվալա Թուրքիայի քրեական օրենսդրի գրքի 142.1 հոդվածով քրդականության քարոշության հետ ու դատապարտվալա 3 տարվա ազատազրկման Դիարբեքիրի ռազմական բանտում, շտեղ կալանավորվալա 2 տարե։ Նրան 5 անգամ ձերբակալան 1980 թվականի սեպտեմբերի 12-ին հեղաշրջմանը ետը Թուրքիայի սոցիալիստական շարժման ու քուրդ ժողովրդի իրավունքների պայքարի կարևոր դեմքերից Թարիկ Զիայքին 95 տարեկան հասակում կյանքից հեռացալա։ Յուսուֆ Քաշը հայտնի դիմանկարիչ լուսանկարիչ հայրը, Յուսուֆ Քաշը ծնվել 1900 թվականին Մարդին քաղաքում վերգդմ Արեմության Հայաստանում, Յուսուֆը վերապրել է հայրը դեմ իրականացված ցեղասպանությունը։ Ես տես համթահունցուն սպանում իմ հարազատներին, քույրս մահացել է հյուծումից, երբ մեզ քշել են գյուղից գյուղ, ընտանիքը հյուրան ուղարկալա Կանադա հորեղբոր կողքը, Օտավայում Քաշը անցկացրել իր մնացած սաղ կյանքը հորեղբայրն է Յուսուֆին նվիրալ Բերվի ֆոտոխցիկը ուղարկալ հյուրան ուսման հայ լուսանկարիչ Ջոն Կարոյին կողքին, շտեղ ինքը կատարելա գործվալ լուսանկարության արվեստում, իսկ հետո սկսել է ինքնուրույն աշխատելը։ Յուսուֆ Քաշի աշխատանքների թվում են Ուինստոն Չերչիլի, Էրնեստ Հեմինգուեյի, Մայր Թերեզայի, Ուոլտ Դիսնեյի, Օդրի Հեպբերնի, Մուհամեդ Ալիի, Ֆիդել Կաստրոյի, Դուայթ Էյզենհաուերի դիմանկարն են։ Ֆրանսիայի երգչուհի Անահիտ Բոյաջյանը ֆրանսիական The Voice-ի երաժշտական նախագծի մասնակցելու իրան փորձառության պատմել Հայաստանի 44-օրյա պատերազմի մասին։ Անահիտը խոստովանում ավել մանկուց օզելա մասնակցել էս մրցույթին, բայց որոշացի թայն երգեր պիտի ներկայացնել, բայց 2020 թվականի սկզբին վերարցախյան պատերազմը հալամ թեժալան, Անահիտը որոշալա մասնակցել նախագծին ու երգի հայերեն յուրան զայրուտնա հիասթափություն արտահայտել նպատակա։ Նրան երգը հուզալա հետաքրքրալ միլիոնավոր մարդկանց հանդինս 7 միլիոն դիտողի հուվեր 20 հարցեր ուղղել Հայաստանի մասին։ Անահիտը պատմում ավել ֆրանսիայում շատերը
գաղափարչունեցա, թե ինչա կատարում Հայաստանում ու իր հայերի կատարումը մեծ հնչողություն ունեցա տեղեկացնել պատերազմի մասին։ Անհետ նշման վերյուրան երկերը մենակ երաժշտություն չուն, այլ պատմություն, ուրախ խոսքով սփյուռքում հայ մնալը դժվար է, այդ պայքարը արտահայտում է իր ստեղծագործությունների մեջին։ Շատ է հետաքրքրվել իսենալ Հայաստանի վիճակով ու ինքը իրենց հորդորելի սարալ այցելել երկիր ու սեփական աչքերով տեսնել իրավիճակը, անահիտին հետի հայ մնալու հայերեն երկերը ոչ միայն մշակութային ինքնության պահպանումը, այլև ուժեղ հայտարարություն վերևերա ամենօրյա դժվարություններից։ ԵԽԽՎ ադրբեջանական պատվիրակության դեմ վերակաց անձի կնգրկվալուն պերսոնա նոն գրատա ցուցակում, մինչև ԵԽԽՎ ադրբեջանական պատվիրակության մանդատի վերականգնումը այդ անձանցը արգելում է մտնել Բաքվի տարածքը, հայտարարել Բաքվի ագնդամամուլ ծառայության ղեկավար Այխան Հաջիզադե, մեկնաբանել Բաքվի հասցեին Գերմանիայի խորհրդարանի պատգամավոր Ֆրանկ Շվաբեի հայտարարությունն հայտնում ադրբեջանական ռադվամիջոցներ։ Այս կապակցությամբ Հաջիզադեն նշել է Բաքվում քաղաքական կայունության ու առաջընթացի մասին, ինքը հավելել է վեր Արցախ օկուպացնելու ուղղությամբ Բաքվի ձեռնարկած քայլերը վերն անվանել ազատագրում, ինչպես նաև ադրբեջանյան քաղաքականությունը չեն համապատասխանում Շվաբեի նման անհատների նենգ մտադրություններին։ Ավելի վաղ Շվաբեն հայտարարել է Բաքուն երկար տարին է կարճ առալա ԵԽԽՎ պատգամավորներին ու պիտի ազատ արձակե քաղ բանտարկյալներին։ Александр Спенданյանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմում մեծ պրեմիերա է նվիրված Կոմիտաս վարդապետի 155-ամյակին։ Սեպտեմբերի 26-27-ի օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնը ներկայացնան Անտոնի բալետ կանթողի Դողդո Ջունլույսն ուրվագծում է ստվերների խորհրդավոր պատկերներ Անտոնի Մտախոհա։ Ինչպես վերացնել խազեր, ինչպես կյանքի կոչել նախնիների երաժշտական գրերը, բալետը նկարագրում են օպերայի բալետի թատրոնից կոմպոզիտոր Էդգար Հովանիսյան, երաժշտական ղեկավար ու դիրիժոր Կարեն Դուրգարյան, բեմադրող բալետմայստեր Մաքսիմ Արտերոսյան, վերականգնող բալետ մայստեր Սուսանա Մարտիրոսյան, բեմանկարիչ Մինաս Ավետիսյան, վերականգնող նկարիչ Նարեկ Ավետիսյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։